Ես իրական աշխարհ իրական մարդիկ հասարակական կազմակերպությանը կամ իրական թիմին միացել եմ 2010 թվականին եւ այն ժամանակ էլ եւ հիմա էլ իրական աշխարհը մի տաքուկ ապահով ջերմ միջավայր է թե աշխատակիցների համար եւ թե շահառուների համար։ Թվականին, երբ որ ես կազմակերպություն արդեն եկա որպես կազմակերպության այսպես ասած առաջնորդ, մենք ինչպես բոլոր կազմակերպությունների կյանքում ճգնաժամային իրավիճակում էինք, կազմակերպության համբավը դիրքը այսպես ասած կար, բայց եթե դա պահել էր պետք, ծրագրեր բերել էր պետք եւ այդ ծրագրերը լավանել էր պետք, նորից տարբեր տեղերում որոշումների կայացման մեջ ներգրավել էր պետք եւ այն մարդիկ, ովքեր որ այդ ժամանակ ինձ հավատացին եւ իմ կողքին էին եւ աջակցեցին ինձ, մենք կարողացանք համատեղ ջանքերով վերականգնել այն, ինչ որ այն կազմակերպությունը, որը որ ես եկել էի 10-11 թվականներին։ Հաջողության մեր գրավականը նրանում էր, որ ունեինք մեր մեջ բոլորս միահամուռ տեսլական, թե ինչ ենք ուզում մենք ունենալ։ Այստեղ շատ կարևոր դերակատարում ուներ Հովիկը, Հովանեսը Մադոյան, երբ 17 թվականին մենք խոսում էինք ու քննարկում ենք, որ ես կազմակերպությունը կամ առաջնորդեմ, ես այդպես վախենում էի, մտածում էի, ախր ես այդ կամբանի տակից մենակով ոնց կարող եմ դուրս գալ, բայց ինքը շատ աջակցել է ինձ, շատ ու այդ սկզբնական շրջանում ինչ հարցեր որ լինում էր, ես անդադ քննարկում էի իր հետ, որտեվ փորձ չունեի ամեն դեպքում ու այդ շատ կարևոր էր փորձառու մարդու կարծիքը, հետո մի տեսակ այսպիսի զգացողություն էլ ունեի, որ հանկարծ սևերես չանեմ, որ ամեն ինչ լավ լինի, ամեն ինչ այնպես լինի, ոնց որ ինչի համար որ իրական աշխարհը ստեղծված է, այդպես շատ ենք խոսում հեռախոսով, քննարկում տարբեր հարցեր։ Հիմնական գաղափարը նա էր, որ պետք է որակյալ ծառայություններ մատուցվեն ՄԻԱՎ-ով ապրող անցանց եւ մյուս թիրախմբերին, եւ մենք հստակ գիտեինք, որ եթե ոչ մեր կազմակերպությունը, ապա ով կարող է այդ որակյալ ծառայությունները մատուցել։ Ու նաեւ պետք է անպայման առանձնացնեմ Իրային, Աբգարյան Աննային, Ավետիսյան Աննային Նայրուհուն, որովհետև այդ ժամանակ հենց ամենասկզբում իրանք իմ կողքն են եղել ու շատ են աջակցել։ Մենք ժամերով հեռախոսով խոսում էինք, ժամերով գործից տուն էինք գնում ու խոսում էինք, ինչ էս ոնց պետք է անել, այն ոնց պետք է անել, թիմ էինք հավաքում իրար հետ, շատ դժվար էր, շատ, բայց շատ լավ ժամանակներ էին, շատ ոգևորող եւ հիմնակարային այն գաղափարը հաջողության գրավականը նաեւ կայանում էր նրանում, որ վստահ գիտեինք եւ այնպես էին կազմակերպում, որ բոլոր փուլերում ակտիվ ներգրավված լինեն ՄԻԱՎ-ով ապրող անձինք եւ մյուս թիրախմբի ներկայացուցիչները։ 2010 թվականին աշխատում էինք շահառուները միայն ՄԻԱՎ-ով ապրող մարդիկ էին, հիմա արդեն տաքուկ եւ ապահով
անխտրական միջավայր է նաև թմրամիջոց գործածող անձանց համար։ Հիմա մենք գնում ենք 3 տարվա ռազմավարություն ենք գրում կազմակերպության, գործողությունների պլան ենք գրում, բայց այդ ժամանակ պետք է ամեն օր որոշում կայացնել, ամեն պահի որոշում կայացնել։ Թիմը շատ տարբեր է։ Բնականաբար հիմնական ամեն օր 18-20 մարդ գալիս է գործի, տարբեր արժեքների կրողներ են, տարբեր գաղափարների կրողներ են, տարբեր մարդիկ են, թեկուզ հենց կենցաղում այդ տարբեր ձևով են, իրենց կենցաղը կազմակերպում եւ իրական շատ դժվար է։ Մի սկզբունք ունեմ ես, որը որ ինձ թվում է աշխատում է խոսել, ամեն ինչի մասին խոսել, լսել մարդկանց։ Եվ միշտ ասում եմ, գործընկերներս էլ ոնց որ կփաստեն, որ ես միշտ ասում եմ սեպագիր արձանագրություններ մեր կազմակերպությունում չկան։ Երբ կա լավ գաղափար, լավ իդեա, մենք կարող ենք դա քննարկել։ Եվ եթե նույնիսկ ես դրա իրագործումը չեմ տեսնում, այն մարդը, որ ասել է, ինքը տեսնում է։ Ու սա շատ, կարծում եմ, սա շատ լավ մոտեցում է, որ մարդիկ տեսնում են, որ կազմակերպությունը նաև իրենցն է, իրենք են այս ամեն ինչի մի մասը։ Ես ընդհանրապես այս process-ները կազմակերպողն եմ, ոչ ավելին։ Ժենյայից շատ ենք քննարկում, շատ ենք խոսում այդ մասին, որ մենք ուզում ենք ունենալ մեծ թիմ, երիտասարդ զիլ գաղափարներով մասնագետներ ընդգրկված լինեն, որոնք իրենց հետ նոր շունչ, նոր հնարավորություններ կբերեն նաև կազմակերպություն։ Ինչպես ցանկացած կենդանի օրգանիզմ, մեր կազմակերպությունն էլ բնականաբար ունի եւ դրական կողմեր եւ բացասական կողմեր, բայց իհարկե մենք միշտ փորձում ենք բացասական կողմեր օգտագործել ավելի զարգանալու, ավելի զարգացնելու կազմակերպությունը։ Իրականում մեր ներսի մշակույթը իրար մասին հոգ տանելու, նաև առողջ սնվելու, կարծում եմ, որ այս մշակույթը շատ կարևոր է եւ այս մշակույթը գալիս է դեռևս շատ վաղուց, այսինքն որ ես 10 թվականին եկել եմ կազմակերպություն, այդ մշակույթը ներդրված է եղել միասին ճաշելու, առողջ սնվելու, իրար մասին հոգ տանելու, փորձում ենք այդպես պահպանել, ավելի զարգացնել։ Այսօրվա ընդմիջումը, ինչպես միշտ, մենք պատրաստում ենք տնական ճաշատեսակներ ու փորձում ենք առողջ ապրելակերպով այդպես սնվենք ու ցանկալի է դա։ Պատրաստում եմ թաբուլե, այսինքն ենք, իմ գործընկերը, իմ օգնականը Հովսեփն է, պատրաստում ենք թաբուլե եւ բանջարեղենային գամայով, բրնձե, լավ, ռիզոտտո։ Այդ ավանդույթը, որով ինչով էր պայմանավորված, որովհետև սեղանի շուրջ է, որ բոլոր հարցերը քննարկվում են, երբ նաև կուշտ ես լինում, արդեն հագեցած, բարի, ընտանեկան մթնոլորտ է ստեղծվում։ Ցանկալի է այսպես սնվել, որովհետև քանի ունենք հնարավորություն, ինչի չօգտվենք այս հնարավորությունից։ Ուզեի մի քանի բառել իմ գործընկերին։ Բացի առողջ սնվելուց, նաև ձեր ազատվում ես մտածելու մասին, թե ինչ ուտել այսօր, ինչ պատրաստել։ Ընդմիջման համար իհարկե։ Խնդիրը ոնց որ տեղում լուծվել է։ Վերցնում եք օրեգաներից մեկի վրա փոխարեն եւ մտածում ինչով կերատվի քեզ համով այսօր։ Նույնիսկ մենք ճիշտ է ունենք հերթապահություն,
ընդմիջում պատրաստելու համար միշտ գրեթե պատրաստում ենք 2 հոգի, օգնելով մեկս մյուսին ու մեծ հաճույքով սիրով։ Վայ, գնում ենք ճաշի, ուռա։ Իրական աշխարհը մի յուրահատուկ աշխարհ է, այդպես կարելի արտահայտվել, իր մթնոլորտով, իր մեջի մարդկանցով, իր աշխատանքի ոճով, մոտեցումներով բան։ Այդ մթնոլորտին շատ եմ կարոտում, մարդկանց եմ կարոտում որպես ընկերներ, այնպես պահիտակ Facebook-ը բան հիշեցնելու այդ ֆունկցիան ունի, չէ՞, պարբերաբար հին ինչ-որ դրվագներ ա վերում հիշացնում, միշտ ուրախությունով եմ դա ամեն ինչ հիշում, մեկ էլ sense մի հատ զգացում եմ ունենում, որ այն ինչը, որ իրական աշխարհում կա, երևի ուրիշ տեղ չի կարա ստեղծվի դրա երկրորդ։ Ես ցանկացած աշխատանքում գերադասում էի ամեն ինչ ինքս անեի, որտեղ ոնց որ մտածում էի ինձնից լավ ոչ մեկ չի անի, ոչ թե ինձնից լավ ոչ մեկ չգիտի, այլ մտածում էի ոչ մեկ ինձնից այս պատասխանատու սրտացավ այդ գործին չի մոտենա, ինչը իրական աշխարհում իմ մեջ որպես երևի որպես մարդ էլ փոխվեց, որ սովորեցի մարդկանց վստահել, հասկանալ, որ բացի քեզնից կելի կան մարդիկ, շատ մարդիկ, ովքեր նույն մոտեցումներ ունեն, նույն արժեքներ ունեն, նույն ձևի հասկանում են ինչա պետք անել, ոնց է, ինչի համար այդ ամեն ինչը պետք անել։ Երևի հետ աշխատող մարդիկ կողքից ավելի լավ կնկատեն։ Իրինան երևի ալմեն լավ կնշի, ես որ ընդեղ է ասում են բանը, իրականի պապան հովիկնա մաման եղա։ Խնդրի լուսաբանումը, բարձրաձայնումը ինքը շատ մեծ առաջընթաց ունի եւ ես որ հետևում եմ սոցիալական ցանցերով, իրոք ուրախանում եմ, որ այդ ամեն ինչը կա, աշխատում է ու զարգանում է կարելի։ Անգլերենում մի հատ լավ խոսք կա, legacy, չգիտեմ հայերենով ոնց է ճիշտ համարել, ճիշտ թարգմանել, բայց այդ զգացում ունեմ, որ ինչ-որ մի բան կա, որ նայում է, ու շատ շնորհակալ եմ մարդկանցից, ովքեր հիմա իրականում են ու իրական աշխատանք են անում ու մարդկանց օգնում են։
մեր երկրի համար միավոր ապրող մարդու իրավունքները ոչ միշտ որ իրացվում է։ Ու քանի դեռ մենք այդ խնդիրը ունենք, հետևաբար անհրաժեշտությունը մեր կազմակերպության գոյությունը այն առումով, որ միավոր ապրող մարդը խոցելի է, հա, խոցելի է նրանով, որ ինքը երբ որ կարգավիճակի մասին իմանում է, ինքը ոչ թե իր համար առաջնահերթությունը տեղ խմելը, այլ թե ինչ խնդիրներ կունենա Հայաստանում ապրելով։ Հետաբար քանի դեռ այդ խնդիրները կան ու այդ խնդիրներին մարդը բախվում է, թե օրենքի մակարդակում, որտեղ որ կան խտրականացված օրենքներ կամ օրենքում կան որոշակի բացեր, կամ եթե օրենքը կա, ուղղակի չի իրացվում։ Հետևաբար, քանի դեռ այս խնդիրները մենք ունենք, կարևոր է մեր դերը, հա, մեր կազմակերպության դերը ու ժամանակին ճիշտ պահին անհրաժեշտ միջամտության միջոցով հասնենք նրան, որ այս խնդիրները ինչքան հնարավոր է լուծվի։ Այդ շահառի այդ աշխատանքի միջոցով, բայց մենք նաև այդ գործընկերների հետ համագործակցությամբ փորձում ենք ճոր advokation գործողություններ իրականացնել, որպեսզի օրենքում եղած բացերը լրացվեն, իսկ խտրական օրենքներն էլ վերանայվեն։ Արդեն մի տարի կլինի, որ աշխատում եմ կազմակերպությունում ու այս ընթացքում կազմակերպությունը ինձ շատ գիտելիքներ ա տվել, շատ տարբեր դասընթացներ են իմ համար կազմակերպել, դե ցանկացած աշխատողի, ցանկացած մարդու, որ գալիս է այստեղ ոնց որ աշխատելու նպատակով, կազմակերպությունը իր ջանքերն ա գործադրում, որ ամեն կերպ աջակցի եւ մասնագետի եւ մասնագիտական գիտելիքների տրամադրման առումով եւ բացի դա էլ աշխատակիցներն էլ էլի շատ բաց են ցանկացած հարցով աջակցելու։ Այս ընթացքում շատ տարբեր դասընթացների եմ մասնակցել, որովհետև իրականում ճիշտ է որոշակի հիմքեր, որոշակի գիտելիքներ ունեցել եմ, թե ընդհանրապես ինչա ՄԻԱՎ-ը ոլորտի հետ կապված, բայց միևնույնն է դրանք բավարար չեն, որ քեզ պատրաստեն, այդ գիտելիքները բավարար չեն, որ քեզ պատրաստեն արդեն շահառու այդ աշխատանքին, որովհետև այդ ընթացքում դու քեզնից բազմաթիվ հմտություններ, բազմաթիվ ռեսուրսներ է պահանջվում ու այս առումով կազմակերպությունը շատ է աջակցել։ Մինչև ոլորտ գալը իրականում այդքան էլ լավ պատկերացում չունեի, թե ինչ խնդիրների կարող են բախվել միավոր ապրող մարդիկ հասարակական կյանքի տարբեր ոլորտներում, բայց երբ որ արդեն սկսեցի աշխատել շահառուների հետ, տեսա թե ինչքան շատ են այդ խնդիրները ու ես էլ որպես մասնագետ իմ ներդրումն եմ ուզում ունենամ հասարակությունը ավելի լավը դարձնելու գործում։ Ես ինտեգրված չեմ եղել, որովհետև ինձ խնդրին բոլորը դիգրոշեցի, չգիտեմ չափով։ Ամենամեծ դժվարությունը ինֆորմացիայի տեղեկատվության պակասն էր, որովհետև հասարակությունը տեղեկացված չէր առհասարակ ՄԻԱՎ-ի մասին եւ տեղեկացված չէր փոխանցման ուղիների մասին։ Հետևաբար առաջի ասոցիացիան հասարակության մեջ այդ վախներ եւ որպես կարծրատիպ ընդունում էին մահացու հիվանդություն լինելը։ Բնականաբար դա շատ բարդացնում էր իրավիճակը եւ դուք պատկերացրեք այն այցելուին, ով ունի այդ կարծրատիպերն արդեն իսկ հասարակությունից եւ իմանում է իր ՄԻԱՎ-ով վարակված լինելու մասին։ Բնականաբար բավականին դժվար էր լինում, ընդհանուր ունեցել ենք դեպքեր, երբ այցելուն ինքնասպանության փորձեր եւ մտքեր է ունեցել։ Այս իմ համար աշխատավայր չի եղել։ Իրական աշխարհը իմ համար եղել է այն իրական աշխարհը, այո, իմ կյանքի իրական աշխարհը։ Ես այստեղ որպես մասնագետ եւ որպես անձ կայացել եմ, նայեք, միայն մասնագետ չէ, որովհետեւ երբ որ ես ընդունվեցի աշխատանքի, ես ընդամենը 19 տարեկան էի։ Հա, ու այդ անձնային աճս էլ այսպես ասեմ, մասնագիտությանը զուգահեռ հենց այստեղ է եղել։ Ինչի եմ ասում, սա իմ համար աշխատավայր չի, որովհետեւ չի եղել, նայեք, նույնիսկ չեմ կարողանում անցյալով խոսել։ Մեծ ընտանիք էինք մենք, ամեն մեկս յուրաքանչյուրս, մեկը մյուսի դժվար օրերին սատար լինող, հա, ամեն ինչով մեկս մյուսին կողքին կանգնած։ Մինչ այսօր պատկերացրեք, արդեն 2014 թվականից չեմ աշխատում, բայց մինչ այսօր շատ հաճելի է, երբ զանգում են ուղղակի իմանալու ոնց եմ։
կամ ես ինքս եմ զանգում, տեսնեմ ոնց են, կամ ուզում ենք հավաքվել, հա, ընտանիք գաղափարներ։ Այն առաքելությունը, որով որ հիմնադրվեց կազմակերպությունը, եղել է, երբ որ մենք չենք ունեցել ծրագիր, բայց մենք գալիս էինք ամբողջ թիմով աշխատանքի, որովհետև մենք հավաքված էինք գաղափարի ու առաքելության շուրջ, ոչ թե գումար վաստակելու ու զուտ որպես աշխատանք նայելու։ Մարդկանց կյանքում, մեր այցելուների կյանքում տեսնելով փոփոխություններ կամ մեր աշխատանքի արդյունքում տեսնելով փոփոխություն, դա ինքն իրենով բերել է մոտիվացիայի, որ ես կարող եմ ինչ-որ նշանակություն ունենալ, ես պետք եմ այս ոլորտում։ Նախորդ տարիներին ավելի շատ երեխաների հետ եմ աշխատել։ Մի մոտիվացիայի աղբյուր իրենք էին, իրենց հետ ավելի լայն էր իմ գործունեությունը, ստեղծագործական ճյուղներ, այսպես ասած, եւ շատ գունավոր է եղել միշտ մեր այդ հարկն էլ որտեղ որ մենք աշխատում ենք երեխաների հետ, մենք մեր ձեռքերով գունավորեցինք ու ստեղծեցինք աշխարհ, որտեղ որ նույնիսկ մեծերին էր հաճելի գալ, նկարել, ներկել, պատերը միասին ենք մեր աշխատակիցների թիմի հետ, ոնց որ իրենք էլ հավեսի ընկան, մի խոսքով այսպես մենք մեր ձեռքով ստեղծեցինք մեր լուսավոր տեղանկյուն, որտեղ մենք մեզ լավ ենք զգում։ Վերջին փաստորեն 3 տարին իմ աշխատած 14 տարվա 3 տարին է։ Իրենք այնքան հագեցած են։ Ես այս տարիներին եւ վերապատրաստվել եմ, այդպես հնարավորություն եղավ, ես շատ էի կարիք զգում, որտեղ ամեն վերապատրաստման հետ նաեւ մի տեսակ ամոքվում ես, համ սովորում ես, համ ինքդ շատ բաներ դասավորում ես քո ներսում եւ այդ նոր սովորած այդ գիտելիքը կարողանում ես ծառայեցնես հանրույթի համար, ում հետ աշխատում ես։ ՀԿ-ին ծանոթ եմ 2012 թվականից, այսինքն գիտեմ ՀԿ-ի ինչպես ներկա, այնպես էլ նախկին աշխատակիցներին, բայց ավելի ինտենսիվ ՀԿ-ից սկսել եմ աշխատել 2020 թվականից, երբ սկսեցի ղեկավարել գլոբալ հիմնադրամի ծրագրերը ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնում։ Այս պահին էլ ՀԿ-ի հետ համագործակցում եմ ֆրանսիական աշխարհի բժիշկներ մեծանդմոն կազմակերպության շրջանակներում։ Ավելի քան 5 տարի է, ինչ աշխատում եւ համագործակցում եմ Իրական Աշխարհ Իրական Մարդիկ կազմակերպության հետ, սկզբում որպես իրավաբան, այնուհետև որպես փորձագետ, ու այս տարիների ընթացքում տեսել եմ այն նվիրված աշխատանքը, որ կազմակերպության ողջ անձնակազմը իրականացնում է, ու անձամբ զգացել եմ այն սրտացավ վերաբերմունքը, որը դրսևորում է հենց Ժենյան իր թիմակիցների ու շահառուների նկատմամբ։ Եզակի ՀԿ-ներից է, որի համար կարող եմ երաշխավորել, ու Հայաստանում շատ հազվադեպ են հանդիպում այնպիսի ՀԿ-ներ, որոնք իրոք սրտացավ են շահառուների նկատմամբ ու փորձում են ամեն ձև լավացնել, բարելավել կյանքի որակը շահառուների։ ՀԿ-ն նաև շատ ակտիվ ջատագովում է Հայաստանում մարդակենտրոն բարեփոխումների համար ու արդյունավետ կերպով համագործակցում է թե տեղական պետական մարմինների, թե միջազգային գործընկերների եւ թե քաղաքասարակության հետ, ինչը կրկին շատ հազվադեպ է հանդիպում հայաստանյան ՀԿ-ների շրջանում։ Աշխատելու հնարավորություն միշտ էլ կարելի է գտնել, եթե իհարկե մտավոր ներուժով ես օժտված եւ այլոց օգտակար լինելու ազնիվ մղումն ես ուղղակի ընտրել քեզ։ Իրական աշխարհ իրական մարդիկ հասարակական կազմակերպությունը այն բացառիկ կազմակերպություններից է, ում համար դժվարություն կոչվածը յուրօրինակ քննություն է, որը պետք է հաջող հանձնել։ Եվ եթե հակիրճ ասեմ, ապա 2 տասնամյակ շարունակվող նրա աշխատանքային հարուստ կենսագրությունը կարելի է որակել որպես չընդհատվող եռանդ։ Չափազանց կարևորում ու գնահատում եմ այն հսկայական աշխատանքը, որ իրական աշխարհն է իրականացնում, ու տեսնում եմ այն դրական փոփոխությունները, որ այս տարիների ընթացքում եղել է, առողջապահական ծառայությունների բարելավման, հասնելիության բարելավման առումով, մարդկանց ներուժի զարգացման, մոբիլիզացման առումով,
ու նաև ամբողջ ոլորտում օրենսդրական ու պրակտիկ բարեփոխումների առումով։ ՀԿ-ն փոխում է շահառուների կյանքը, իրենք ավելի պաշտպանված են իրենց զգում ու գիտեն կարիքի դեպքում ուր դիմել։ Շատ առիթներ եմ ունեցել մասնակցել ՀԿ-ի տարբեր ծրագրերի մոնիտորինգներին ու անձամբ շփվել շահառուների հետ։ Այն անկեղծությունն ու երախտագիտությունը, որ տեսել եմ շահառուների շրջանում, ինձ համար շատ կարևոր ցուցիչ էր ՀԿ-ի որակյալ եւ սրտացավ աշխատանքի վերաբերյալ։ ՄԱԿ-ի ՄԻԱՎ-ի միացյալ ծրագիրը տարիներ շարունակ համագործակցում է Իրական Աշխարհ Իրական Մարդիկ հասարակական կազմակերպության հետ, որն համախմբելով իր շուրջ կյանքի դժվարին ուղին անցած անհատներին, մեզ հետ միասին համատեղում է իր ջանքերը ձևավորելու զրո խտրականության մթնոլորտ եւ նպաստելու ՁԻԱՀ-ին որպես հանրային առողջության սպառնալիք մինչեւ 2030 թվականը վերջ տալուն։ Ինձ համար շատ կարևոր է մարդակենտրոն մոտեցումը աշխատանքում։ Ես ինքս էլ իմ աշխատանքի ընթացքում դա շատ արժևորում եմ եւ դա նույնպես նկատել եմ Իրական Աշխարհ Իրական Մարդիկ կազմակերպությունում եւ կցանկանամ, որ այդ մոտեցումը շահառուակենտրոն եւ անհատական մոտեցումը շարունակվի։ Նաեւ մի կարևոր դրվագ ուզեմ նշել, երբ 2020 թվականին COVID-ի ժամանակ անդադ նոր սահմանափակումներ էին մտցվում, ՀԿ-ն հնարավոր բոլոր ջանքերը գործադրում էր իրենց ՄԻԱՎ-ով ապրող պացիենտների հակառետրովիրուսային դեղամիջոցների առաքման գործընթացը անխափան կազմակերպելու համար, որպեսզի ոչ մի պացիենտ բուժումից դուրս չմնա, ինչը ահռելի մեծ ջանքեր էր պահանջում։ Իրական Աշխարհ Իրական Մարդիկ հասարակական կազմակերպության նման համայնքային կազմակերպությունների դերը շատ կարևոր է եւ անկյունաքարային է ՄԻԱՎ-ի դեմ պայքարում։ Այն համայնքային կազմակերպություններն են, որոնք լավագույնս պատկերացնում են եւ իրականություն են դարձնում շահառուների համար կենսական նշանակություն ունեցող ծառայությունների տրամադրումը զուգորդելով սրտացավ հոգատարությամբ։ Իսկ Արցախի բլոկադայի պայմաններում ՀԿ-ն ակտիվ ներգրաված էր նաեւ մեր արցախցի պացիենտներին հակառետրովիրուսային դեղերի մատակարարման գործընթացը կազմակերպելու գործում։ Ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնում աշխատածս տարիների ընթացքում ՀԿ-ի հետ համատեղ շատ խնդիրներ ենք լուծել, շատ պրակտիկաներ ենք վերափոխել ու դարձրել ավելի պացիենտակենտրոն, ինչի համար իրոք շատ շնորհակալ եմ ՀԿ-ին, թիմին ընդհանրապես եւ Ժենյային մասնավորապես, ում հետ շատ երկար տարիներ տարբեր ոլորտներում շատ ակտիվ ու լավ համագործակցում ենք։ Բոլորս էլ գիտենք, որ դեպի հաջողություն տանող ճանապարհներից ամենահուսալին մարդասիրական ծրագրերի իրականացումն է եւ համառ հետեւողականությունը, որը լավագույնս իրականացնում է Իրական Աշխարհ Իրական Մարդիկ հասարակական կազմակերպությունը։ Այս ամբողջ 20 տարիները ինձ մոտ տպավորվել են որպես մի հատ լուսավոր, երկար, մեծ կետ։ Ինձ հետաքրքրել էր ու շատ ոնց որ հոգեհարազատ մի ոլորտ էր։ Սիրելով եմ աշխատել, իհարկե եմ թողել աշխատել եւ ամենակարևորը հենց կազմակերպության թիմի այդ համախմբվածությունն էր, որ ստիպել է, նպաստել է այդ ամենին, որ ես երկար տարիներ այստեղ եմ, որովհետև աշխատանքը առանց մեր համագործակցության, առանց մեր փոխադարձ սիրո եւ հարգանքի կարծում եմ, որ միգուցե եւ չստացվեր։ Աշխատանքը աշխատանք, բայց նաեւ բոլորս ընկերական կապերով ենք կապված իրար հետ, ջերմություն կա շատ։ Այն հուզմունքները, վախերը եւ անհանգստությունները, որոնք որ ունեցել ենք պարբերաբար, իսկ դա առաջանում էր այն անորոշությունից, որին մենք առնչվում էինք, քանի որ տեղեկանում էինք, որ հավանաբար չի լինի ինչ-որ ծրագրի շարունակություն կամ ինչ-որ ադյաներ մեզ չեն աջակցում, բայց պատմությունը ապացուցեց եւ մեր կյանքը ապացուցեց, որ այդ ամենը մեզ միայն ուժեղացրեց, որովհետեւ մենք դարձանք այնպիսին, ինչպիսին կանք եւ փաստացի մնացինք տենց նայուն եւ ժվուչի ոչ մեկ չէր պատկերացնում, որ կարող է ինքը լինել,
Հա, որովհետև աշխատում էինք օրվա խնդիրներով։ Ես այստեղ մենակ չեմ աշխատել, աշխատել եմ ամուսնուս հետ միասին, մենք երկուսով աշխատել ենք մեծ սիրով, մեծ նպատակներ ենք ներդրել այս ամենի մեջ։ Ես երջանիկ եմ, որ իմ կյանքում անձեռնվեց այս հնարավորությունը հայտնվել այս վայրում, այս կազմակերպությունում, ստանալ առաջարկ կազմակերպության հիմնադրման հենց սկզբում մեր սիրելի հիմնադիր Հովհաննեսից եւ Սարգսից։ Ես հիշում եմ ինչպես այդ օրը 20 տարի առաջ եկան իրանք երկուսով ինձ մեր տուն հյուր առաջարկով դառնալ ֆինանսական թիմի պատասխանատու այն դեպքում, երբ որ ես ինքս չունեի առանձնապես մի երևելի փորձ եւ դա իմ համար շատ բան էր հուզիչ էր եւ պատասխանատու բայց իրանց երկուսի հավատը իմ հանդեպ ավելի ուժեղ էր, քան իմ սեփականը։ Ավելի պրոֆեսիոնալ է դառել կազմակերպությունը։ Բնականաբար պետք է պրոֆեսիոնալ դառնալ, որովհետև ի սկզբանե մենք բավականին շատ նորություններ կար մեզ համար, թե համագործակցություն, թե անձանց հետ աշխատելը, թե նոր ծառայություններ, թե ինչպես այդ ծառայությունները մատուցել, ինչպես այդ ծառայությունները ճիշտ մատուցել, որ հասարակական լինի։ Հետո այն փորձը, որ տարիների ընթացքում կուտակվեց, համագործակցություն եւ ինչու՞ չէ, նաեւ ջատագովությունը, շահերի պաշտպանությունը, շահեր ներկայացնելը ՄԻԱՎ-ով ապրող մարդկանց, այդ ամեն ինչը ավելի կարծրացել եւ ավելի համակարգված է հիմա։ Փորձում եմ ամեն անգամ ոչ թե ես ինձ դիտարկեմ որպես հին աշխատող, այլ ոնց որ ես իրենց հետ միասին, հենց նոր ես էլ եմ ընդունվել այս ոլորտ, աշխատում եմ եւ ինչու ոչ լիքը բաներ ունեմ իրենցից սովորելու։ Ես այդտեղ լավ եմ զգում, ինչպես իմ տանը եւ ես ինձ շատ կոմֆորտ եմ զգում, այդ նշանակում է ու ես միշտ հպարտանում եմ ու ուրախանում եմ, որ ես ունեմ այս ազատությունը, որ ստացել եմ իրական աշխարհում բոլոր առումներով։ Ես ստեղ շնչում եմ ամբողջ դոշով, հանգիստ, առանց կաշկանդվելու, ես ինձ ստեղ լավ եմ զգում։ Ես սիրում եմ բոլոր այն անձանց, ում տեսնում եմ այս պատերի մեջ ու առհասարակ իրական աշխարհի մեջ եւ ես զգում եմ, որ ինքս էլ սիրված եմ։ Ամեն դեպքում, այո, մենք հասել ենք, մենք ստեղծել ենք եւ ես երջանիկ եմ, որ մենք չենք փչացրել այն, ինչը որ ուզում էինք ունենալ։ Ես երևի կառանձնացնեմ 3 պատճառ, թե ինչու անցեք, շշուտ էլ չգնաք։ Իարկան։ Սպասեք։ Պիտուշ։ Մեր շահեստային մասնակցություն։ Իարկան։ Կազմակերպությունը ինձ շատ գիտելիքներ ա տվել, ես տարբեր դասընթացների եմ մասնակցել, երեք սպասի անկապը, չէ, բայց անկապ եմ, չէ, թե բանանում, հաստատ, են դեմի պահը պտի ասեմ երեք, հա, լավ մուրանում ենք կամերայի մասին, դուք էլ մի լսեք ինձ, խոսացեք, պատրոնը կարաս բաց, շատ չոք է։ Ես հիմա սաղ զապիս է անում, ինչ ասում եմ։ Նաև չստացած կադրեր ենք ունենալ։ Լավ էլի, ժողովուրդ, չանեք այդպես բաները, ինձ չանեք էլի, ես ձեզ շատ եմ տանջում, ես չանեք։
Իարկան ջան, ես քեզ 5 րոպեից զանգեմ, հա, բալես։ Լավ, հա։ Ասա դե դնես։ Ես վեշնի երեխուս ասում եմ 5 րոպեից զանգեմ։ Հենց ուզում եմ խոսել։ Իցավ գաշել լավ տասյավորքն։ Պատկերացնում որ թոշակառու լինենք այս թիմերով նախկին, հիմիկվա եւ այլն, հա, տարբեր ժամանակաշրջաններ ինչ որ հավաքվում ենք, հիշում ենք, վերհիշում ենք, չնայած որ արդեն թոշակառու ենք, շատ հետաքրքիր կլինի այդ հանդիպումները, ապագա կարելի է պլանավորել։ Եթե կարճ այն եզակի Shit։ Հա, դու հարցեր տուր։ Միրապա։